Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադարձ կատարել, խոսքը իհարկե Հայաստանում մեր շատ հայրենակիցներ շատ վաղուց երկար տարիներ արտագնա աշխատանքի են մեկնում, հատկապես Ռուսաստանի Դաշնություն, և պարբերաբար այս թեման բարձրանում է, բայց պետք է արձանագրել հետևյալը, որ ըստ էության, այո, սա ճգնաժամ է, համաճարակային իրավիճակ է, և երբեմն այնպիսի տպավորություն է ստացվում, թե միայն Հայաստանում է, որ այսպիսի իրավիճակ է, բայց այդպես չէ, այսօր ԱՊՀ երկրների միջև ընդհանրապես շրջանառությունը փակ է դեպի Ռուսաստան և Ռուսաստանից և իրար մեջ նույնպես, և ընդհանրապես, եթե Ռուսաստանի Դաշնության մասին խոսենք, գրեթե բոլոր երկրների հետ փակ է շրջանառությունը, կան որոշ բացառություններ, բայց նաև ուզում եմ արձանագրել, որ մենք առաջիկայում հիմա կարծում ենք արդեն նաև ընդհանուր համաճարակային վիճակը և ընկալումները վիճակի հնարավորություն են տալիս, որ մենք ԵԱՏՄ շրջանակներում քննարկման առարկա դարձնենք այս հարցը և փորձենք հասկանալ, թե ինչպես ենք դուրս գալու այս իրավիճակից և ինչ ժամանակացույցով ենք դուրս գալու այս իրավիճակից, և մենք արդեն նման քննարկում նախաձեռնել ենք ԵԱՏՄ ֆորմատով։ Եվ հաջորդ հարցը, որը կարևոր է մեզ համար, այսպես ասած, ուղևորափոխադրումների և սահմանների բացումը, և մենք ըստ էության պլանավորում ենք, որ մոտավորապես սեպտեմբերի կեսից, այսինքն մի քանի օրվանից արդեն, ես ինչքան հասկացա, քաղաքացիական ավիացիայի վարչությունը հայտեր է հավաքում, որպեսզի հասկանանք, թե որ ավիաընկերություններն են, որոնք պատրաստվում են կանոնավոր ավիաչվերթները դեպի Հայաստան վերականգնել, և ինչքան հասկանում եմ, շատ շուտով արդեն սեպտեմբերի մեջ գոնե 1-2 տասնյակ ավիաընկերություններ կվերսկսեն կանոնավոր չվերթնել դեպի Հայաստանի Հանրապետություն, ընդ որում մենք փոփոխություն ենք իրականացրել նաև կարանտինային ռեժիմների հետ կապված, և այն արտերկրից ժամանած այն քաղաքացիները, ովքեր չեն ուզում կարանտինում մնալ 14 օր, նրանք կարող են հենց տեղում հանձնել տեստ կորոնավիրուսի, և 1 օրվա ընթացքում նրանց պատասխանները կլինեն, և եթե բացասական է պատասխանը, մարդու ուղղակի բացասական պատասխանով կարող է կարանտին չանցնել։ Այսքանը, հարգելի գործընկերներ, որպես նախաբան, և արձանագրում մեր սեպտեմբերյան կամ աշնանային աշխատանքները սկսելուց առաջ, այժմ առաջարկում եմ, այս թեմայի հետ կապված պարոն Ավինյան, պարոն Գրիգորյան, Տիկին Ավանեսյան ավելացնելու, պարոն Հարությունյան, բան ունեք, խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ընդամենը ուզում էի հավելել, որ Հայաստանի Հանրապետությունը այս պայդրությամբ մեր կարգավորումներով որևէ արգելք, որևէ երկրի քաղաքացիների նկատմամբ հատուկ չի սահմանել, մուտքի արգելք, օթային ճանապարհով, և գրեթե բոլոր երկրներից քաղաքացիները, ովքեր որ ունեն թույլ տվություն մուտք գործելու Հայաստանի Հանրապետություն, այսինքն վիզայի հետ կապված, ունեն հնարավորություն դա իրականացնելու, և խոսքը վերաբերում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչ վերաբերում է տեղում նմուշարմանը, հենց պայդրությամբ օդանավակայանում կառուցվում են համապատասխան այդ նմուշարման կետեր, մոտավորապես 20-ն են դրանք լինելու, և այն քաղաքացիները, ովքեր որ կցանկանան տեղում իրականացնել նմուշարումը, ունենալու են այդ հնարավորությունը հենց օդանավակայանում նմուշարում իրականացնել և հետագայում պատասխանը ստանալ, և միանգամից արդեն դուրս գալ ինքնամեկուսացման ռեժիմից, նույնիսկ մինչև այդ վայրերի կառուցումը, համապատասխան կարծում եմ այդ պրոցեսը մի փոքր ավելի առաջանցիկ տեմպով կսկսենք, ընդհանուր առմամբ այսքանը։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն, պարոն վարչապետ, իրոք մենք ԵԱՏՄ-ում հարցը արդեն պաշտոնապես ենք բարձրացրել, որպեսզի ուղևորափոխադրումների միասնական կանոնը և կանոնավոր ուղևորափոխադրումների վերականգնման սցենար հաստատենք, և աշխատենք միասնական կանոնով, ինչպես դուք նշեցիք, ոչ ԱՊՀ-ում, ոչ ԵԱՏՄ-ում չկա որևիցե կանոնավոր ուղևորափոխադրումներ, թե ցամաքային, թե օդային, կ
ca mi bațarutsun da Rusastan Belarus tsamakayin ughine vor al patcharnerov yev al hangamankneri berumov e kanonavor bats bats yes kartsum em vor IATM gortsankernere patrasten et khnnarkman yev arnavazh menk i vichak ek linenk miasnakan kanona sahmanel aynpes vor psin simetrik gortsi IATM bolor petutyunneri hamar նույնը եւ եթե նույնիսկ հնարավորություն չլինի շատ մոտ ժամանակներում բացել կանոնավոր փոխադրումները, ապա առնվազն փոխադրումների ստանդարտը կարծում եմ միասնական սահմանում մոտ ժամանակներում կունենա եւ հարցի մեջ կմտնի պարզություն, այսինքն շտաբային կանոնակարգումներից կտեղափոխենք ԵԱՏՄ կանոնակարգումների դաշտ, որպեսզի ավելի պարզ եւ միասնական լինի։ Պարոն Հարությունյան, շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես դուք նշեցիք, մենք ամենօրյա ռեժիմով հետևում ենք կորոնավիրուսի հետ կապված լարվածության թուլացմանը եւ ինքներս ենք շահագրգռված, որպեսզի կանոնները, որոնք առողջապահության նախարարության սահմանելը կրթական ոլորտի համար թուլանան, բայց այստեղ մենք շատ խիստ պետք է կանոնները պահենք, որպեսզի ունենանք այդպիսի իրավիճակ դպրոցների բացման հետ կապված կան որոշակի մտավախություններ, որ կարող է իրավիճակը փոխվել, բայց մենք վստահ ենք, որ այն կանոնները, որոնք սահմանված են, եթե մենք պահենք շատ կարճ ժամանակ հետո, ինքներս կգնանք արդեն գոյություն ունեցող կանոնների թուլացմանը դպրոցում, այնպես որ խնդրում ենք հատկապես ծնողների եւ աշակերտների, ուսուցիչների աջակցությունը այս հարցում, որ ընդմիշտ այս իրավիճակից դուրս գանք, կրթական համակարգը եւ լիազոր մարմինը մեր նախարարությունը մեծապես ծանրաբեռնված է այս իրավիճակով, որովհետև ստիպված ենք եղել հանրակրթության ոլորտում ըստ էության 50%-ով համակարգը փոփոխել գոյություն ունեցող կանոնեն, և մենք ինքներս շահագրգռված ենք արագ վերադառնալու բնականոն հունին։ Եվ ինչքան հասկանում եմ, հիմա մենք ուսուցիչների գրեթե համատարած թեստավորում ենք անում, ճիշտ է, խնդրեմ տիկին Անես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, ուսուցիչներին լայնածավալ թեստավորում ենք անցկացնում եւ մեր հետազոտության թվերի աճն էլ նաեւ դրանով է պայմանավորված, բայց պայմանավորված է նաեւ դրսից ժամանակ անցած նաեւ թեստավորման ուրեմն եւս նրանց ընդգրկելով, եւ մի կողմից իհարկե շատ ուրախալի է, որ տոկոսային առումով ունենք բավականին ցածր տոկոսներ, բայց եւս մեկ անգամ որպես լիազոր մարմին հորդորում ենք պահպանել կանոնները, որպեսզի հնարավորինս այս լավ տեմպը ունենանք։ Այո, իհարկե դպրոցների մասով էլ հիմա խոսքը ինչի մասին է, խոսքը նրա մասին է, որ մենք դպրոցներ ուզում ենք բացենք եւ չփակենք, որովհետեւ եթե հիմա առաջնորդվենք այն տրամաբանությամբ, ինչ որ որոշ դեպքերում առաջարկվում է, ինչ առաջարկում, ասում են եկեք բացենք, ոչինչ, 20-որից նորից փակենք, այսինքն էքսպերիմենտներ ոչ չենք անել, մենք դպրոցները պետք է բացենք այնպես, որ փակելը կրկին բացառվի, եւ ընդհանրապես մենք դեռ մայիսից ենք այդ քաղաքականությունը վարել եւ շատ մոտ ենք եզրին, որ չկարողանայինք այլևս շարունակել, բայց մենք գնացինք այդ ճանապարհով, որ բացում ենք, էլ չենք փակում, եւ հետեւաբար պետք է մաքսիմալ կանոնները պահենք, մաքսիմալ խիստ մոտենանք հարցերին, որպեսզի մենք բացելուց հետո չփակենք։ Եվ մեր փորձը ինչ ցույց տվեց, մեր փորձը ցույց տվեց, որ ցավոք սրտի խնդրել, աղաչել, պաղատելով շատ դեպքերում չի ստացվում, այդ ոչ թե շատ դեպքերում, այլ չի ստացվում, ասինքն մենք երկար ժամանակ խնդրում, աղաչում, պաղատում ամենօրյա ռեժիմով, բայց երբ որ դա չի ստացվում, պետք է վարչական միջոց կիրառվի, ի վերջո սա պետությունն է, չի կարա նենց լինի, որ ենթադրենք ԿՄ, ինչ անշանակում քաղաքացուն մոտենա ոստիկանը բան անի, ասի պետք է դիմակ կրեք, քաղաքացին սկսի, ասենք օրինակ ոստիկանին վիրավորել, չի կարա այդպիսի բան լինի, ուղղակի չի կարա։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Այս էլ պարոն վարչապետ միանամ, որովհետև իրոք ինչքան էլ մենք միասնական ստանդարտ սահմանենք, վստահաբար ասում եմ, որ էպիդեմիոլոգական իրավիճակը լինելու է թիվ մեկ գործոնը, որպեսզի այդ կանոնին ենթարկվի երկիրը կամ չենթարկվի, այդ իմաստով միանամ հորդորին, որ
առավել զգուշ ու առավել կանոնակարգված պետք է լինենք, որովհետև երկրորդ ալիքի վտանգը օդում կախված է, երկրներ կան, որ իրանց գործողությունների տրամաբանությունը բխում է հենց երկրորդ ալիքի հավանականությունից։ Եվ այդ իմաստով վիճակագրությունը եւ կայունությունը շատ-շատ կարեւոր է, ինչը նշանակում է, որ առավել պետք է զգուշ լինենք ու ենթարկվենք կանոններին։ Այդտեղ երկրորդ ալիքի սպառնալիքը ոչ թե օդում կախված, այլ երկրորդ ալիք այսօր եվրոպական շատ երկրներում տեղի է ունենում։ Երկրներ կան, որոնք 4 ամիս առաջ հայտարարել են, որ իրենք վերջ հաղթահարեցին կորոնավիրուսը, այսօր նորից համատարած կարանտինի ռեժիմի են վերադառնում, ընդհանուր պարետային ժամի ռեժիմի են վերադառնում, եւ այնպես որ այս խմորը դեռ շատ ջուր է տանելու, եւ ես կարծում եմ, որ ընդհանրապես կորոնավիրուսի հետ կապված այս պատմություններից հետևություններ անելը շատ վաղ է, կապրենք, կտեսնենք վերջում, երբ որ բոլորս կարձանագրեմ, որ կորոնավիրուսը ամբողջ աշխարհում հաղթահարված է, այդ ժամանակ կտեսնենք, որտեղ ինչա կատարվում։